Երեխեք, հավաս չունեմ, խելոք ունեցեք։ Երեխեք, ուրիշներից, ես այնքան ձեզի հարցազրույց եմ տվել, որ հոգնել եմ համ դուք, համ ես։ Այդպես լավ չի ավելի։ Այդպես ավելի լավ չի, որ դուք շառով չտաք։ Դրա համար։ Ոնց կամփոփեք քարոզար, եթե խնդրենք կկանգնեք։ Շատ նորմալ։ Դե երեխեք, ինչ Երկու բառ ամփոփիչ քարոզարշավը ոնց Շատ նորմալ, գեղեցիկ, օրենքի սահմաններում։ Շիրակում այդպես։ Բայց ինչու շատ ակտիվ չէիք դուք։ Ով ասեց։ Շատ ակտիվ ենք։ Մենք փոխել ենք մեր քարոզարշավի ձևը, այդպես ենք անում։ Ոնց եք անում, կբացատրեք։ Խումբ-խումբ, առանձին-առանձին, կայքերով, ձեր լրատվականով, շատ գեղեցիկ հանդիպում ենք անցկացնում։ Ընտրություններից հետո ինչ եք ակնկալում եւ ինչ կհորդորեք ընտրողներին։ Ընտրողներին կհորդորեմ, որ ըստ արժանվույն գնահատելով առաջնորդվեն, այսինքն նայեն յուրաքանչյուրի կատարած գործին, ընդհանրապես այդպես են մարդուն ճանաչում, ինչ է արել կյանքում եւ ըստ այն էլ թող առաջնորդվեն։ Դուք ավելի շատ ձեն Խղճի մտոք։ Թե Վարդևան Գրիգորյանն ինչ է Կաբրեն կտեսնենք, կաբրեն կտեսնենք, շտապել պետք չի։ Այդ ընթացքը ինչ է ցույց տալիս քարոզարշավը։ Շատ դրական, շատ լավ։ Ազգանպաստ։ Գյումրիում վստահում են ձեզ, ինչ Կաբրեն կտեսնենք, դուք եք զգաք։ Դուք չեք զգացել քարոզարշավի ընթացքում։ Ես շատ լավ զգացել եմ, ուղղակի դուք պետք է զգաք։ Ուրախ տրամադրության ֆոնին դուք Աստվածաշունչ իմացող մարդ եք։ Ընտրությունների մասին ինչ կա Աստվածաշունչում, ինչ հորդոր կա։ Ձայն բազմաց, ձայն Աստծո։ Երանի խաղաղասերներին, որոնք Աստծո զավակներ պիտի կոչվեն։ Այդքան բան, հանգիստ, համերաշխ գնանք ընտրությունների։ Պարոն Ղուկասյան, կարող է կեղծեն իշխանությունները ընտրությունները։ Կաբրեն կտեսնենք։ Որ կեղծեն, դուք ինչ քայլերի կդիմեք, եթե Շիրակի մարզում Ես ընդհանրապես կեղծիքներին դեմ եմ։ Իսկ փողոց դուրս կգաք պայքարի։ Ես կեղծիքներին ընդհանրապես դեմ եմ, իսկ հետո թե ինչ ցույց կտա, Աստված ցույց կտա։ Կարծում եք չեն Կաբրեն կտեսնենք։ Կաբրեն կտեսնենք։ Ես Նոստրադամուսը չեմ։